Ադրբեջանում պահվող հայ-ռազմագերիների մասին միջազգային ամբիոնից բարձրաձայնելն առաջնային էր Հայաստանի պատվիրակության համար։ ԵԽԽՎ ձմեռային նստաշրջանն ամփոփելով շեշտում է պատվիրակության ղեկավար Ռուբեն Ռուբինյանը։ Դեռ Ստրասբուրգ մեկնելուց առաջ պատգամավորները դիմել էին խորհրդարանական վեհաժողովի բյուրոյին ռազմագերիների հարցը մեծ օրակարգ ընդգրկելու համար, սակայն առաջարկը մերժվել էր ու ընթացի քննարկման թեման դարձել էր ռուսաստանցի ընդդիմադիր Ալեքսեյ Նավալնին։ Սա կանխատեսելի էր, բացատրում է Ռուբինյանը պատասխանելով քննադատություններին, թե խորհրդարանական դիվանագիտությունը ԵԽԽՎ-ում չի կարողացել արդյունք ապահովել։ Լինում են դեպքեր, որ դու գիտես, որ մի բան չի լինելու, բայց դու անում ես, որ այդտեղ դրանով ուրիշ բան ես ստանում։ Այսինքն հարցը ճնշումը հարցի վրա մեծացնում ես։ Ես ուղիղ կապի մեջ էի բյուրոյի մի քանի անդամների հետ, և նրանք շատ անհարմար էին զգում, որ չեն կարող մեր հարցը օրակարգ մտցնել մի քանի պատճառներով, բայց ընդ որում այդ անհարմար զգալը հետագայում բերեց նրան, որ նույնիսկ նրանք մեզ գրել էին, որ այդ հարցը մենք զեկույցով, ընդհանուր զեկույցով կներկայացնենք։ Ռազմագերիների հարցի մեծ օրակարգ չմտնելը որպես թերացում չի որակում ու պատվիրակության իշխանական ղեկավարին չի քննադատում լուսավորից Էդմոն Մարուկյանը։ Ստրասբուրգում արվել է հնարավորը, ընդգծում է նա նկատելով։ Այս փուլում եվրոպացի պատգամավորների համար առաջնային էր Նավալնիի ձերբակալությունն ու նրա ազատության համար ցույց անող հազարավոր մարդկանց բերման ենթարկելու փաստը։ Սրա կողքին, սակայն, Մարուկյանի գնահատմամբ չի անտեսվել հայկական օրակարգը։ Մեզ պետք էր հնչեղություն, մեզ պետք էր իրազեկված լինեն պատվիրակները և խորհրդարանը, դա արվել է պրոցեսի միջոցով, և դրա արդյունքում պետք է այդ միջազգային ճնշումը մեծացնել, կոնսոլիդացնել ընդդեմ Ադրբեջանի, որովհետև այստեղ արդեն հարցն այն է, որ ճիշտ է, բոլորը հոգնել են Արցախի թեմայից այնտեղ, բայց հարցն այն է, որ մարդիկ տեսնում են, որ պատերազմը ավարտվել է, փաստաթուղթ կա ստորագրված, հիմա էլ մի երկիր իրան պահում է ահաբեկչի պես, մեն ահաբեկիչն է պատանդ պահում և փորձում պայմաններ թելադրելի։ Ադրբեջանը հայտնվել է ԵԽԽՎ մոնիթորինգի տակ, ու այդ երկրի հետ պատերազմյան վարքագիծը ավելի մեծ ուշադրության կարժանանա, կարծում է Ռուբեն Ռուբինյանը։ ԵԽԽՎ-ը միգրացիայի հանձնաժողովում արդեն իսկ նշանակված է զեկուցող արցախյան պատերազմի հումանիտար հետևանքների թեմայով, ինչը բնականաբար ներառում է նաև իթիվս այլ հարցերի, ռազմագերիների հարցը, և կարելի ասել, որ այս մեկ զեկուցողը նույնպես կենտրոնացած է Ադրբեջանի վրա այս առումով։ Իհեճուկս ադրբեջանցի պատգամավորների պնդումներին, թե հակամարտությունն այլևս անցյալում է, հայաստանյան պատվիրակությունը Ստրասբուրգում կարողացել է փաստերով ապացուցել, որ 44-օրյա պատերազմից հետո էլ հայատյաց քաղաքականությունը շարունակող Ադրբեջանը խախտում է նոեմբերի 9-ի հայտարարության 8-րդ կետը, ռազմագերիների ու պատանդների անհապաղ փոխանակումը, ասում են պատգամավորները։ Միջազգային ճնշման առաջին դեպքերը արդեն իսկ կան։ Այսինքն այն, որ ԵՄ-ը ներկայացուցիչը հայտարարություն է անում, որ ԵԽԽՎ քաղաքական խմբերի ղեկավարները հայտարարություններ են անում, որ ԵԽԽՎ-ը մոնիտորինգի հանձնաժողովի զեկույցում կոչ է արվում անհապաղ ռազմագերիներին փոխանակել, սրանք բոլորը ճնշման դրսևորում են։ Եթե ձեր հարցը հետևյալն է, արդյոք միայն դրանցով արդյունք կլինի, կարծում եմ ոչ, բայց սա պրոցես է, և պետք է ուժեղացնել միջազգային ճնշումը։ Պատգամավոր Տաթևիկ Հայրապետյանի խոսքով էլ եվրոպատվիրակները նաև Ադրբեջանի իրական ագրեսիվ կերպարն են տեսել, հատկապես հանձնաժողովների քննարկումներում, երբ հումանիտար հարցերի մասին խոսակցություններում այդ երկիրը փորձում էր հայ ռազմագերիներին ահաբեկիչ ներկայացնել ու նման քայլով հարուցում պատգամավորների զարմանքը։ Անուշ Մուրադյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։